Ուրեմն գողջունեմ ձեր բոլորը եւ ինչպես գիտեք այսօր մեր 10-րդ հանդիպումն է, Աստակ Արցանց լսարանի 10-րդ հանդիպումն է այսօր։ Եվ նախապես ինչպես որ ծանոթացած էինք, մեր այսօրվա հյուրն է պրոֆեսոր Ստեփան Աստուրյան։ Եվ թեման հայ-թուրքական հարաբերություններու փեվերացման ընթացքը 1850-ականներն մինչև 1915։ Պրոֆեսոր Ստեփանը պիտի անդրադառնա այդ ժամանակահատվածին, ուրեմն քյուրդերու թերագադարության մասին, նաև քաղաքական ծայրահեղականներու եւ անոնց թերագադարություններու մասին, մինչև երիտ թուրքերը եւ մինչև հանրապետություն։ Այս արդիվ արդոնեցեք ինձի Աստակ Արցանց լսարանի ընտանիքի անունով կանխավ շնորհավորենք պրոֆեսոր Աստուրյանը իր նոր գիրքին մոդալուց լույս տեսնելու արդիվ գիրքի խորագիրն է Collective and State Violence in Turkey հայերենով հավաքական եւ pedagogan փրկություն Թուրքիո մեջ Օսմանյան գայսրությունեն մինչև հանրապետություն 750 էջերը փակացած այս լայնածավալ գիրքը լույս պիտի տեսնե օգոստոս 2020-ին Berkham, New York, Oxford հրատարակչական կողմէ։ Կանխավ մեր շնորհավորությունները ցեզի պրոֆեսոր, ուրեմն հայկական ուսումնասիրության ծրագրի դնորեն Կալիֆոռնիա համալսարան Berkeley դասախոս Ստեփան Աստուրյան հրամեցեք պրոֆեսոր։ Այո, շատ շնորհակալ եմ ձեր հրավերին համար։ Նախքան դասախոսելս պետք է ասեմ, որ այս նյութը երբ հայ ժողովրդի պատմության դասընթացից դամ մոտ 3-4 նիստ գտել է, այսինքն 4.5 ժամը 6 ժամ։ Հետևաբար գիտեք, որ պիտի փորձեմ իսկապես շատ հագիր ձևով ներկայացնել հարցերը ժամանակի պատճառով։ Երկրորդ գետ ըսածներուս ասենք դագը կան մի քանի դեսություններ, օրինակ գառուցվածքային մոդեցումներ, ընկերապանության մարզերներ, փախումներու դեսություն եւ հատկապես այնինչ որ բավական գսիրեմ խորհրդանշական փոխգործակցության դեսությունը, այսինքն symbolic interactionism, քանի որ ադիգա ծանոթ չէ շատ մարդոց, որ մասնակից չեն, symbolic interactionism գարջ գդրելու համար հետևյալն է, եթե մեկը հավատա, որ բամը իրական է, իր վարվելագերբը այդ հավատքը գարդացոլի։ Օրինակ, եթե հավատամ, որ բադվաստը շատ վնասակար է, գտնա հիմարություն մըլալ հավատքս ամշուշտ, այդ չէ կարևորը։ Պատմապանին համար հասկանալն է, թե եթե այդ մարդը այդ գհավատագոր, հետևանքը պիտի լա, որ բադվաստի թեմ բայկար պիտի դանի, կամ պիտի չի բադվաստվի եւ այլն։ Պատմապանին կորձը մարդոց հասկանալն է եւ ոչ թե կաղապարապանական վճիրներ գալ ընթացքը հասկանալն է։ Ասելես հետո սկսենք առաջին գետով այդ գառուցվածքային ասենք միտքը Օսմանյան գայսրությունը ինչ էր եւ հայերուն դերը ինչ էր այդ գայսրութենեն ներս։ Հոս պետք է բնականաբար մտածենք Օսմանյան գայսրության գառուցվածքի մասին եւ հատկապես խավաշարումի մասին, stratification, ընկերային stratification։ Օսմանյան գայսրութենեն ներս երկու բաժանումներ կային։ Մահմեդական, ոչ մահմեդական եւ մարդիկ, որ գծարայեն բեդության, գրոնքին եւ փանագին եւ մնացած։ Մահմեդական եւ ոչ մահմեդականը զիմմի պետք չի ասելու, որ սահմանափակումներ կային եւ այլն, երկրորդ դասակարգի մարդիկ էին ոչ մահմեդականները
եւ գա Օսմանլը տասագարկը, որ նաեւ ասկերի գսվի, անոնք որ բեդության գծարայի։ Ընդանուր առմամբ, մինչև 18-րդ դարու վերջավորության ըլլա մահմեդական, ըլլա ոչ մահմեդական, հսկայական զանգվածները գոչվեին ռեայա։ Եվ քիչ թե շատ նույն բանն էին, այսինքն երկրորդական մագարտագի զանգվածներ, քրիստոնյաներն ալ քիչ ավելի ցած, բայց նույն խումբի մեջ էին։ 18-րդ դարում վերջավորության կնկատենք պարամետրի իմաստի փոփոխություն, այսինքն գտիդվի, որ ռեայա բառը կսկսի միան կործածվել քրիստոնյաներու համար։ Ասիկա կգնա փոքր երևույթ տվել, բայց այդպիսի չէ։ Կնշանակե, որ հիմա մահմեդական զանգվածները կզատվին, որ հսկա տասագարկեն ռեայայի եւ քրիստոնյաները ավելի երկրորդական դեր կստանան։ Փեվերացումի սկիզբը հոնք կարելի է դիտել։ Պատճառները 18-րդ դարու երկրորդ կեսի փոփոխություններուն շատ լավ բրբդված չեն, միան ցանոթ է մեկ անցիկ հոդվածին Ռոբերտ Օլսոնի մարդը անունը, աս հարցը շատ լավ կնված չէ։ Հիմա կանք մեր պուննյութին ինչ է հայ-թուրքական, հայ-քրդական փևերը, ինչ են հայ-թուրքական, հայ-քրդական փևերացման գլխավոր պատճառները։ Եվ նորեն ինչպես ասի պիտի փորձեմ շատ հագիր ջլալ, որ հասնեմ մինչև 1915։ Քիչ թե շատ 4 գլխավոր պատճառ։ Գիտեք, մինչև 1980-ական թվականները արևմտյան պատմաբանները հատկապես երբ կխոսեին հայկական հարցի մասին, the Armenian question, կամ la question arménienne, իրենց բադումը կսկսեր Սան Ստեֆանոյի տաշնակրով եւ վերջը հատկապես Բերլինի տաշնակրով եւ այլն, այսինքն թիվանակիդական հարցով։ Ցավոք սրդի թիվանակիդական բաժինը հայկական հարցին միան հետևանքն է փուն հարցի։ Անիգա մագերեսն է իրականության մեջ եւ մինչեւ վերջը պիտի մնա մագերեսը, քանի որ մեկը փամը չրավ, ինչպես գիտեք, եւ չարտվեց։ Երևակայելով, որ եվրոպացիները եւ այլը մեզի գհարկեն, գսիրեն եւ այլն։ Նույնը եղավ 1918-ին 20-ի շրջանին, ու մարդիկ երևակայեին, որ օգնություն պիտի ստանան։ Արմատները ասենք 4 հատ նշել։ Եթե չմոռնամ։ Առաջին արմատը գտնվի Բեդր խան գոչված քուրդ ամիրիմը էմիրատության, չեմ գիտեր ինչը հայերեն բառը էմիրատությունը, կանտումով։ Աս մարդ Բեդր խան կպատկանի մեծ քուրդ ընտանիքիմը, թեր գոյություն ունի մինչև հիմա եւ 20-րդ դարու սկիզբը նույնիսկ մտավորականներ ունին եւ այլն, ստեղծած էր իրականության մեջ կրեթե բեդությունը, որ դարածված էր Դիարբեկիրը մինչև Մոսուլ եւ նույնիսկ կհասներ բավական մոտ Վանին։ Ինքը բավական խելացի մարդ էր, այսինքն եւ հայերուն որքան որ կարելի է գիտնալ եւ բավական նայեցա հայերուն գհարկեր, որտեղ կնկատեր իբր օգտակար դար, այսինքն հայ հալածելու հadoop ոչ քաղաքականություն ուներ, ոչ նպատակ։ Դարբեր եղավ իր վարվելագերբը որոշ ուրիշ քրիստոնյա փոքրամասնություններու հետ, ասորիներ, ինչպես կսեն ընդհանուր առմամբ, եւ գիտեք, որ բազմաթիվ խումբեր կան, Փարինդագը, Ասիրո Կալդեան եւ այլն, Նեստորիան բան, երկու անգամ անոնց փոքր չարտեր ավ, գիտեք, չարտերու մեջ ալ չափը բան կարևոր է, եվրոպացիները կայտագրեցան, արդեն Օսման
ցիգան չէին դիրաբեդել, վերջի վերջո 1840-ական թվականներուն վերջավորության գծան ջզմել ասբեդերխանին եւ ակսորել եւ այդ շրջանը նորեն ասենք Օսմանյան գայսրության դիրաբեդության մեջ գտնվեցավ, սակայն դիրաբեդության մեջ գտնվեցավ թուղթի վրա միայն, այսինքն գայսրությունը չգրծավ հոն լուրջ վարչագար կստեղծել եւ քրդական ընկերային գառուցվածքը քայքայվեցավ, ցեղախումբերու թեմ դարձան եւ անիշխանությունը դարածվեցավ եւ աս անիշխանության մեջ այդ դարը որ գլխավոր տերագադարություն ունեցավ, այդ դարն է որ շեյխ կոչվի, այսինքն իսլամական եղբայրակցություններու ղեկավարները սկսան կարևոր քաղաքական տերագադարությունը։ Ինչու՞, որովհետև քյուրդերու ասընկերային գառուցվածքը, այդ գառուցվածքին դա գա պատկանելիություն աս մահմեդական եղբայրակցություններու։ Մինչև հիմա անանգի, երբ կտեսնեք գլսեք անունը Բարզանի, Թալեբանի եւ այլն, ասոնք ամեն մեկը նաեւ այդպիսի եղբայրակցության մաս կգազմի եւ բարձրաստիճան տերագադարություն ունի անոնց մեներս։ Աս շեյխերը կարևոր տերագադարություն ունեցան, որով երկու դարբեր ցեղախումբ կրնային նույն եղբայրակցության մասնակցի։ Հետևաբար իրենք ինչպես ֆուտբոլի մեջ արբիտրը դարձան, մարդիկ որ կրնային հանդարտեցնել վիճակը, երկու կողմը միացնել եւ այլն։ Սակայն իրենք հիմնականապես հակաքրիստոնյա էին եւ անիշխանության ձիրեններս սկսան քրդական զավթումները, փրկությունները, հայ քյուրացիության թեմ, մեծ մասամբ խորի գողոբուտ, գենտանիներու գողոբուտ, հոսոն աղջիկ արևանքել, ծմերը 3 ամիս հայ քյուրացու մոտ անցնել եւ այլն։ Ասիգա հայկական հարցին առաջին արմատը։ Երկրորդ արմատը եղավ Քրիմեական պատերազմը եւ հատկապես անոր հետևանքները։ Ոչ միայն Քրիմեական պատերազմը, այլ պետք է հայկական հարցը դիտել երկու կողմեն, այսինքն Օսմանյան գայսրութենի ներս եւ որոշ չափով ռուսական գայսրութենի ներս։ Եթե ռուսական պատմության ծանոթ եք եւ ծանոթ անուններ կտեսնեմ Բաստարիս վրա Հայաստանեն, վստահաբար իրենք ծանոթ են, երբ ռուսերը սկսան հառաչանալ դեպի հարավային Կովկաս, գիտենք որ Հայաստանը 1828-ին հասան, հյուսիսային Կովկաս ապստամբություն մտերի ունեցավ, որ դեվեց մոտ 30 տարի։ Ամենափայլուն անունը, որուն մարդիկ ծանոթ կլան, Շեյխ Շամիլի անունն է, այդ ապստամբությունը գամ եթե իրենց հարցնես, հավանաբար ինքնապաշտպանություն գսեն, դեսանգյունի հարց կա, դեվեց ինչպես ասի 30 տարի, բահանչեց հսկայական ջիկեր ռուսական գայսրության կողմի, բայց պատմությունը գարջ գդրելու համար ասեմ, որ 1850-ական թվականներու ճիշտ վերջավորության Շեյխ Շամիլը բաղդվեցավ եւ ռուսերը գրցան իրենց դիրաբեդությունը հաստատել հյուսիսային Կովկասի։ Քրիմեական պատերազմը առավել ասխնդիրը հանգեցան հետևյալ երևույթին եւ համաձայնության քիչ թե շատ ռուսերու եւ օսմանցիներու կողմից, որ մոտ 1 միլիոն այսպես կոչված չագերդյալ չերկեսներ պիտի գարենան քաղտել դեպի Օսմանյան գայսրություն։ Իրականության մեջ այդ 1 միլիոնը միան չերկես չէին, դարբեր տեսակի ցեղախումբեր էին, կամ խմբավորումներ, չեչեններ, ավարներ եւ այլն, բայց ասանք ընդհանուր անուն մտված էր իրեն չերկես։ Այդ 1 միլիոնի 500,000-ը մոտ զեդերվեցավ այդ օրվա Օսմանյան գայսրության եվրոպական բաժինը, այսինքն այդպիսի դերեր ինչպես Բուլղարիա եւ այլն, եւ 500,000-ը զեդերվեցավ արևելյան բաժինը,
եւ հաջող հայախոց շրջաններու մոտ օրինակ զեյթունի հարցերը, որ կսկսին քիչ թե շատ 1860-ական թվականներուն գարանչվին հազարավոր չերկեսներու զեդերման զեյթունի կովեր As եկվորները կամ աբաստանյալները մուհաջիր կոչվեին եւ as մուհաջիրներու հարցը եղավ երկրորդ արմադը հայկական հարցին արևելյան նահանգներու մեջ as մարդիկ իրենք ալ մասնակցեցան այդ զավթուններուն եւ բրդուկյանց եւ այլն հասկանալի պատճառներով բատմապանի համար իրենք բարդված էին քրիստոնյա բեդության մգողմե ամեն ինչ կորսնուցած էին ահավոր պայմանները ներս կախտած էին Օսմանյան գայսություն ու փամը չգար իրենց ընդունելու համար եւ հոն ինչ կտեսնեն շուրջերնին աբազինված երկրորդ մագարտակի ուրիշ քրիստոնյա դարմը որը բնականաբար նույնացվի ռուս քրիստոնյայի հետ եւ այլն եւ թիրախը գտարնա իրենց կորզուներությանց ասիկա երկրորդ արմադն երրորդ արմադը գապ չունի արևելյան նահանգներու հետ գապ ունի այսպես կոչված տանզիմատով Տանզիմատը, այսինքն փոփոխություններ, որ պիտի կատարվեին Օսմանյան գայսրութենե ներս, մեծ մասամբ եվրոպացիներու ջնշումով, բայց նաև այդ փոփոխությունները մասամբ համագրանք ունեին շատ փոքր շերդիմը օսմանցի բարձրաստիճան պաշտոնյաներու, որոնք հաջող աշխատած էին եվրոպական իրենց դեսպանատուններեն ներս, եւ քիչ մը արևմտականացած է։ Տանզիմատը կսկսի 1830-ական թվականներուն որոշ հռչակագիրով բիդանցնին գտոր վրայեն հատի շերիֆի Գյուլհաննե անունով, բայց կարևոր հռչակագիրը 1856-ին է հատի Հյումայուն։ Այդ 1856-ի հռչակագիրը հիմնականապես կհաստատի Օսմանականության միտքը, այսինքն այլևս բոլորս օսմանցի ենք, թե քրիստոնյա ենք, մահմեդական ենք, հրյա ենք, աս տասագարքի մեջ գմտնի։ Այսինքն հավասարության միտքի փորձը եւ այդ հավասարության միտքի փորձը անընդունելի է հսկայական զանգվածներու մոտ, օսմանցի զանգվածներու մոտ, հատկապես կարևորները գրոնական դարերը եւ նահանգներու մեջ գտնվող չոչերը, նոտաբլ, անոնց համար այդ միտքը, որ հայու հետ եւ այլն կամ հույնի հետ հավասար պիտի լան, անդանելի է։ Ինչու անդանելի է, երկու պատճառով, որ Օսմանյան գայսրությունը, ինչպես էսի քիչ առաջ, երբ հավաշարումով կամ շերտավորումով գարջ հաստատումը, այդ շերտավորումը հիմնված է երկու միտքերով։ Առաջին միտքը գրոնքն է անշուշտ եւ իսլամն է, ինչպես որ գմփռնվեր այդ օրերուն, եթե ես իսլամ եմ եւ քեզի քրավեցի եւ եթե տուն մեկ աստծո գհավադաս եւ գնտունիս ենթագայությունը այո ավելի դու պիտի վճարես զենք չես կգնար գրել եւ այլն բայց տուն քու դերը դունիս իբր ենթագա պաշտպանված ոչ մահմեդական դար առաջին արմադը ադե բայց երկրորդ քաղաքապանական արմադ մգար անը որ մենք աս մարտոց քրաված է, այսինքն գայսրության միտքը։ Եվ հիմա գուզեմ ցեզի առանց շեշտելու աս գեդը ավելորդ ծևով ժամանակի պատճառով ցեզի գարտամ այնինչ որ մեծ մտավորական օսմանցի, նաև օրենքի մասնակետ եւ pedagogan պաշտոնյա
Ahmed Cevdet Paşa գկրե աս հատի Հումայունի մասին։ Ավելի ճիշտ գկրե ժողովրդի բանի մասին, թե ժողովուրդը ինչպես ըմբռնեց աս հավասարության միտքը։ Եվ Չագերդյալ ժողովրդին գողմե գխոսի։ Այսօր գործընծուցինք մեր սուրբ ասկային իրավունքները, զորս շահած էինք մեր նախնիներու արյունով։ Իսլամական համայնքը, որ սովորությունը ուներ բանը լալու, քերիշխով Գրոնական համայնքը լալու սովորությունը ուներ, միլետի հակիմե լալու սովորությունը ուներ, այսօր այդ սուրբ իրավունքեն զրկվեցավ իսլամի ժողովրդի համար լալու և սկալու օր է։ Գտեսնեք որ հագաստեցությունը և աս գարջ մեջբերումով, ծևով, բատկերազարդ ծևով, գտեսնեք որ կաղապարապանությունը, որ փորձեցի ավելի վերացական ծևով քիչ առաջ բացատրել։ Աս մերժումը բանի տանզիմատի գդանի նահանգները ներս, այդ չոչերը նահանգային բաշտոնյաները բիդի ցույց տան հայերուն, թե ինչ է իրենց դերը։ Հայերը պետք է լավ գիտնան, որ փամը փոխված չէ, գլուխնին վեր չդնգեն, չերազեն, որ հիմա բանեն հավասար են եւ այլն, իրենց պետք է թաստան։ Իրենք պետք է իրենց դերը գիտնան։ Գասնակը։ Ասիգա երրորդ արմատն է հայկական հարցի։ Չորրորդ արմատը ուրիշ բան է։ Եվ ադիգա իրականության մեջ մեջտեղ գուկա աս հրճագակրեն հետո, որովհետև տանզիմատի ընթացքի մեջ գային նաև բազմաթիվ ուրիշ օրենքներ։ Օրինակ հողային օրենքը, որ սկսավ գործադրվելու 1860-ական թվականներում։ Շատ բարդ խնդիր մնե հողային հարցը, բայց հիմնականապես միտքը ад է, որ մինչև այդադեն քիչ թե շատ բոլոր հողերը կպատկանեին Փանի, սուլտանի, հագարագանով, որ իրականության մեջ անանք չէր, հատկապես բալկանյան շրջանը գայսության, բայց թուղթի վրա, վերացական կետնի վրա սուլտանին կպատկանեին։ Աս land law գոչվածը, հողային օրենքը գոչվածը, սկսավ, ինչպես Հայաստան ասին շատ գեղեցիկ ծևով 1990-ական թվականներում, սեպագանաշնորհման ընթացքը։ Այսինքն կարելի պիտի լար դերը դառնալ այդ հողերում։ Ադիգա ունեցավ երկու շատ տարօրինակ հետևանք հայերու բարակային։ Արևելյան նահանգները ներս, քյուրդերը, մուհաջիրները առիթը դեսան այդ հողերու սեպագանադերը դառնալու ուժ ունեին, գարողություն ունեին, զինված էին, համագրանքը գվայելեին, ինչպես ասի նահանգային բաշտոնյաներու, չոչերու եւ այլն, եւ արդեն այդ չոչերը եղան գլխավոր օգտվողները աս ընթացքեն դերական գարկատություններով երագոր, երգորմանի, գախումունի դեղերը, քյուրդ շեյխը, դերական բարձր բաշտոնյան, տադախազը եւ այլն աս կորձով սպառեցան։ Աս հողային օրենքը գադարյալ դարբեր հետևանք ունեցավ Գիլիգյան։ Գիլիգյան միակ շրջանն էր ու սկսավ ջարդարակիդական արտադրություն, որը փամբագի արտադրությունով կապված։ Եվ շատ զարգացավ հատկապես երբ քաղաքացիական պատերազմը տեղի ունեցավ Ամերիկա եւ ամերիկյան հարավը, որ փամբակ գարդատրեր դակնուվրա եղավ, American Civil War։ Գիլիգյան կարևոր դերակատարություն ունեցավ։ Հոն հայերը մեծ մասամբ վաճառականներ սկսան լայնադարած հողադերը լալու
Եվ ադիգա ուրիշ հագագրանք ստեղծեց մահմեդական հողադերերու գլխավոր ընտանիքներու գողմե ադելություն աս հայերու հանդեպ, որ կապիտալիստ տասագար գծե որ մգներգացնեի, որ տրամով գգնան գոր կրավել և գիտեք լայնադարած խող ունենալը արկիլված էր քրիստոնյաներու մինչև այդ ադը։ Եվրոպական ճնշումներ եղան, բազմաթիվ օրենքներու խաղեր եղան, ժամանակը չունենք անոնցմով սպառելու, բայց ինչ է չորրորդ արմադը։ Չորրորդ արմադը հայկական հարցին տնտեսական է։ Խորային հարցը և մանավանդ քաղաքները ներս, հարաճած շրջանները ներս, բիդիսեի տնտեսական ադելություն, որ հայը ավելի լավ գաբրիգով, ավելի հարաճացած է, ավելի մասնակիտացած կորձեր ունի։ Գիտեք, երբ կգարտակ Օսմանական սալնամեներ, ասոնք դարեկիրքեր են, որ ամեն մեկ նահանք վիլայետ գխրադարագեր կրետ է ամեն դարի։ Այդ սալնամեները չոր ծամակ կրկրուգներ են ասպիսի, բայց օգտակար երեսներ ունին, որտեղ իրենց սկիզբի բաժինեն վերջ կնկարագրեն ով ինչ պաշտոն ունի նահանգեն ներս, ով ջամփաները կշնի, ով հանրային առողջապահության պատասխանատուն է, ով գլխավոր ջարդարապետն է, ով գլխավոր ջարդարակետն է եւ այլն։ Գպավե որ մի քանի ադիմ վրայեն անցնիկ եւ գտեսնեք որ մեծ մասը այդ փորձերու անցերու կպատկանին, որ հայկական մագանուն։ Այսինքն հարաճած արեստավարժ տասագարկը մեծ մասամբ հայերը, վերջը հույները որոշ շրջանները ներս պարգացած են։ Ասոնք են չորս արմատներ։ Խորային հարցը, այսինքն գողոբուտ եւ այլն, առաջին անգամ, որ բոլիսի հայերը սկսան այդ հարցին անդրադառնալու, մինչև 60-ական թվականներու վերջավորության գադարյալ անձրպար էին բոլիսը գդրված էր արևելյան նահանգներին։ Այսինքն անոնք, որ գերեվագային, որ օսմանյան հայերը մեկ խումբ էին եւ այլն, գարձես թե գիտագից էին բոլորը, ադիգա երևակայական մեկնաբանություն է պատմության։ Հիմնականապես երբ Քրիմյան հայրիկը արևելյան նահանգներեն եկավ բոլիս եւ եղավ բադրիարք, ինքը իր հետ բերավ գիտակցությունը արևելյան նահանգներու մեջ դերի ունեցած թշվար վիճակի գիտակցությունը ինքը բեր։ Եվ ստեղծվեցան հանձնախումբեր, որ փոխանցեն սուլտանին եւ օսմանական պետության աս զավթումներու, փրկություններու, ցանգերը, օրինակները, հուսալով, որ օսմանյան գայսությունը անոնց առաջ կգարնի։ Այսպիսի 2-3 ադը եղավ եւ 1908-ին հետո վերսկսան նույն բանը անելու։ Անոնց բաժեններ ունին, շատ մանրագիր են, գնշեն վայրը, դավին, դեղը, հաջախ տերագադարին անունը եւ այլն եւ փնույթը եղածի։ Խորի գողոբուտ, ասենք խոր կրավել, փրկություն, մարդը սպանել եւ ամբադիժ մնալ, որովհետեւ տադախազները, տադավորները իրենք չեն ուզել քրիստոնյայի կողմը առնել, քրիստոնյային թաս տալու համար։ Այլ տեսակի փրկություններ։ Առաջին հարցը գտնալն է թե ինչ եղան, ինչու օսմանյան պետությունը 70-ական թվականներու սկիզբը քիչ թե շատ բան մտչրավ աս վիճակը փուժել։ Հիմա կարելի է ենթադրել, կարելի է խորեդեսը լալ, չարամիդը լալ, կամ փայլունորեն խելացի լալ եւ ասել որ մասնավոր ցկեցին որ պտի վիճակը։ Կարելի է նաև, որ օսմանյան գայսությունը այդ շրջանները ներս, գիտեք, բավական ապագետրոնացած գայսություն էր, իրական աստեցություն չէր գնար ունենալ այդ սեղախումբերու ղեկավարներու վրա, քրդական քուրդ չոչերու վրա եւ այլն,
եւ փոփոխություն մտցնելը շատ դժվար պիտի լար, նաեւ հագագրանք պիտի ստեղծել հանդեպ գետրոնի քաղաքականության, այսինքն թանզիմատը շարունակելու ճիքերու։ Ինչ որ է պատասխանը, շիդակ պատասխան, ասվարգանից չունին, այդ շրջանի մասին ուսումնասիրություն չիգա Օսմանյան արխիվներու հիման վրա, հետևաբար եզրակացության հանգիլը անհետետ է։ Պատմապանը գսիրե փաստ ունենալ եւ աս է խնդիր։ Այսօր հետևանքը աս փրդությանց եւ այլն խոր կրավելու հետևանքը ինչ եղավ։ Եղավ այդ, որ երբ ռուսերը, երբ Օսմանյան կայսրությունը բաղդվեցավ 1877-78-ի սկիզբը եւ ռուսերը մտան մինչեւ Էրզրում, սկսան հայկական հարցը կործածել, զայն ընելով 16-րդ գետը Սան Ստեֆանոյի տաշնակրին, այսինքն ասելով, որ մինչև որ բարեփոխում չմտցվի հայերու վիճակը բարելավելու համար, մենք պիտի չկաշվենք արևելյան նահանգներ։ Այսինքն կործածելն է հայկական հարց։ Նույն վարգանին անգլիացիները, ավստրիացի եւ այլն կայտագրեցան, որ ռուսերը իրենց հին նպատակին սկսած են իքորց տնել, այսինքն գուզեն գամացուկը հարաճանալ դեպի միջերգրական եւ Բարսիկ զոց եւ ասիգա առաջին քայլն է, ստիպեցին, որ երկրորդ համակումարը դեղի ունենա, հանրազանոթ Բերլինի համակումարը, ու անշուշտ չնչվեցավ 16-րդ գետը եւ վերածվեցավ 61-րդ գետի, ու բարեփոխումներու հարցը վերածվեցավ բոլոր եվրոպական պետություններու պատասխանատվության։ Ինչպես անգլիացի Տուխտմը, սավ այնինչ որ ամեն մարդու պատասխանատվությունն էր, մեկումը պատասխանատվությունը չէր այլևս։ Այսինքն այլևս վերջացած էր, մեկը ջնշումի միջոց ալ չի գա։ Եվ ճիշտ այդադենն է, որ դարօրինակ պատճառներու պերումով նախկին սուլտանի խենթություն եւ այլն, Սուլտան Աբդուլհամիդը, որ սուլտան Բեչելլար 1876-ի դեպի վերջավորություն գլա սուլտան երկու դարի խաղը խաղա Թանզիմատի փոփոխություն մտցնողներու հետ եւ 1878-ի հետո ինքը իր հստակ քաղաքականությունը ունի, որ իսլամականության վրա հիմնված է, փանիսլամականության վրա հիմնված է, Թանզիմատի արմատաբես թեմ է եւ եվրոպացիներուն պիտի որքան որ գնա հաննել նեղություն պատճառը։ Աս է իր քաղաքականությունը։ Երբ կգարտակ իր հուշադեդրերը, այդ հուշադեդրերը որ վավերացված են, որովհետև գան որ գերձ են, գտեսնեք թե ինքը ինչպես գմպրնե հայկական հեղափոխական շարժումը, որ սկսավ աս հիմնականապես աս Սան Ստեֆանոյի Բերլինեն հետո, չէ՞։ Քնչագյան, տաշնակցական, արմենական, ատկե առաջ, իրեն համար աս մարդիկը պաներ են, և at պարը կործած է, անո համար օդար լեզվով պիտի կործած է, անարշիստ։ Իրենք եկած են կանտելու գայսրությունը և իր բաղդականությունն է գարկ ու գանոնը ստեղծել աս գայսրութենեններից։ Կալով կանկատները, որ կներգացնեն, որ արևելյան նահանգները ներս և այլն հալածված են հայերը, որ զզված են և այլն, ադոնք թուչիգ են, at նահանգները ներս, քյուրդը միշտ դրամարտը եղած է, և գարելի at պարը երկու ծևով թարգմանել, գամ ղեկավարը և հայը ձարան գամ ստուրը։ Այսինքն գտեսնեք ինքը նպատակը հիմա ադե որ քյուրդերը ավելի ճիշտ
Սյունի հատուկ ցեղախումբեր ներքրավելով բեդության ներս բիդի ջնշե հայերուն ստեղծելով համիդիե շոգատները այդ շոգատներու միջոցով նաև բիդի գրնա իր հեղինակությունը բարդատրել նահանգային չոչերու վրա եւ այդ համիդիեները ստեղծելով պիտի գտնա բաժանել երկուքի քրդական քաղաքական համայնքը այն իմաստով որ մեկ խումբը պիտի հանե մյուս խումբերու թեմ մեկ խումբը պիտի ստանա աղվոր սկեստ շքանշան զենք պիտի ծառայե ուղագի Սուլտան Աբդուլհամիդին հետևաբար Համիդիե անունը այդ շոգատներուն անունը Okay. Եվ ադող միջոցով պիտի գտնա նաև ոչ սյունի քուրդերու վրա ջնշում բանեցնել։ Համիդիեները անշուշտ ավելի վատ տարածություն հայության վիճակը ինչպես գիտեք եւ գամած հասանք հետևյալ երևույթին որ Սասունի շրջաններս այդ խնդիրը որ եղած էր Բեդրխանին է, այսինքն իր էմիրատությունը կանտվեցավ եւ գետրոնական բեդությունը չգրծավ գադարյալ դիրաբեդել այդ շրջաններում։ Այդ խնդիրի հետևանքները մեկը 50-ական թվականների հետո եղավ որ այդ շրջաններ ապրող հայ քյուրացիությունը բարդացվեցավ երկու անգամ դուր վճարել։ Մեկը թուրքական բեդության եւ շարունակել դուրքեր վճարել քուրդերուն այսինքն հոս կդեսնեք աղքատացման ընթացքը որ դարբեր դերեր նաեւ դարավ այնինչին որ վստահ են բոլորը ծանոթ եք բանտուղտության այսինքն այլևս հոնգարելի չէր թիմանալ եւ դրամարտիկը կացին բոլիս գամ ուրիշ դերեր աշխատել սկսավ կանտարցեվով բարբվիլ Արևելյան նախագները սկսան ասիգա սկիզբն է բարբումի ընթացքիմը եւ 1894-ի Սասունի ապստամբությունը որ ապստամբություն ներկայացվեցավ անոր արմատը գտնվի աս գրքնաբադիկ դուրք վճարելու խնդիրեն ներս եւ եթե մանրամասնությունները նայեք ճիշտ աս հարցն է քուրդ հայ հերավոր թուրքական վարչություն եւ երբ ասպանը դերի գունենա Սուլտան Աբդուլհամիդին համար բացահայտ է որ ասիգա ապստամբություն է որ պետք է ջզմվի փաստեր ունին որ հրամաններ իր մեկ կան եւ առաջին լայնածավալ չարտը որ դերի գունենա Սասունի ուղագի Սուլտան Աբդուլհամիդին Կայտագրում եվրոպացիներու մոտ եւ այլը բան կադրոն ասիգա ամմարտկային բան է գարելի չէ հանդուրժել այսպիսի բաներ պետք է փոփոխություններ մտցնել ըստ երևույթին 1878-ին 1894 Սասունի չարտերը մորցած էին այդ փոփոխությունները որ գգազմեին 61-րդ գեդը Բերլինի տաշնակրի Հետևաբար փոփոխության կադրոնը նորեն գվերսկսի Սուլտան Աբդուլհամիդը ջարբիկ գսե այո գնտունին գորաս փոփոխություններ այո այսպիսի ջնշումի դակ կարելի չէ բան գնտունին եւ հազիվ ընդունած է գսկսին 1895-96-ի չարտերը լայնադարած ամեն գոր Հիմա ցեզի էսերո համար թե ուր հասած է դիձաղելի մագարտակը Օսմանագիտության մի քանի համակարգումներում մասնակցած վերջին տարիներս ուր ոմանք երդասարդ մասնակետ մեկը շատ ավելի տարիքոտ ուսումնասիրած են չարտը 95-96-ի հոսհոն եւ գսկսին խոսելու դեղական երևույթներու մասին այսինքն այս չարտերը գարձեստե գապ չունեին Սուլտան Աբդուլհամիդի հետ վարչության հետ ծևով մփան էին ինչպես կսեն հայերեն գիտեի բառը emet riots in English
Ապստամբություններ։ փոստություններ, մահմեդական դարի գողմեր, գիտեք, իրարանցումներ եւ այլն, որ դարօրինակ ծևով ամեն դեր նույն հատկանիշներ ունի։ Գտեվեին մեկ օր, մեկ ուգեսոր, փանագը գտիդեր, քյուրդերը գուկային at դերեր ու քյուրդ գա, եթե քյուրդերը չկային, նշան մգար, փողով, հարցագումը գսկսեր շուգային վրա, հայերու, չարդ, գողոբուտ, հանքիստ, խանտավարության, կարնավալի մտնոլորտ ասանք, 24-36 ժամ, և խդացված բանը շատ կարևոր տեր է, որովհետև գիտեք, երբ ժամանակը գարջ է պետք է արագ աշխատիս, մեկ ամիս չէ, որ պիտի գնաս դեպապար գողոպտել, չարտել, սո պետք է առավելակույնը դնես, at 36 ժամվա մեջ գարելիք պետք է ես։ Ասիկա վերջին նորությունն է իմ պատմակության և որոշ ավակ, ասենք կիդազոդորներ, ըստ երևույթին ադեմը գլած էին ասիկա, մինչև որ ուրիշ տերմ համակումարի եկան և կարծեմ մեկ ադեկոն է միտքը տետև փոխեց։ Այդ չարտերուն նպատակը ինչ է, շատ բարձր և նույնիսկ տելեգրամ մգավոր ունինք, որ նահանկաբետը գխրգե Սուլտան Աբդուլհամիդին, որում մեջ և ադիգա ավստրիացի զինվորական գծորքը գրծած է ծերքը վրան կնել այդ տելեգրամին, գսե ծեր պարծությունը your highness գուզեի ծեզի փոխանցել, որ հիմա իմ շրջանես ներս որ է մեկ դեղ չիգա ու հայերը մեծամասնություն կգասնի։ Այսինքն բնակչության գառուցվածքը և դոգոսային աշխումը փոխել են, լա սպաննելով, լա աղկադացում հարաճացնելով, որ հազիվ չարտերը գլային մեկ շաբաթ հետո գուկային դուր բահանջել։ Հայերը չէին գրնակ դուր բահանջել, խանութը գողոպտված է, կամ պերկերը կողծված էին և այլն, հետևաբար գքրավեին։ Մեկ անգամեն բնակչությունը սկսավ դարածվելու, մեկնելու շոշափելի չափով արևելյան նահանգները։ Հիմա արդեն գրեթե 40 վայրկյան եղավ և տեսակ ուր հասած ենք, 15 վայրկյան ևս ունիմ բարոն Մինաս։ Հազիվ։ Գնաք համբերել։ Ես մեծ սիրով, բայց եթե կրնանք քիչ մգրջադել։ Այո, հիմա մեկ բանը ևս վիզեմ։ Գիտեք, աս հայկական հարցը հաճախ գուսումնասիրվի ներ դեսանգյունե, գետրոնանալով միան հայերու վրա և անիգա անշուշտ, որ շատ ավելի կան անհրաժեշտ, սակայն որոշ երևույթներու պետք է արագ ծանոթան։ 1800 թվականի մինչև 1878 Օսմանյան կայսրությունը հսկայական խողեր գործընծին։ Հատկապես 78-ին եվրոպական իր ունեցած նահանգներու մեծ բաժինը կացած է։ Մեկը ավստրիացի ցերկը, մյուսը գանգախանա և այլն։ Եվ ավելի մուհաջիր կսկսի կալ արևելյան նահանգները։ Այսի արևելյան նահանգները կսկսին ավելի թրկանալու, չագերդյալ թուր։ Աս ընթացքը 1913-ին երկրորդ բալկանյան պատերազմի հետո գուկա վերջին խոսանքը աս մուհաջիրներու, որ շատ կարևոր թերագադարություն պիտի ունենա, այսինքն եթե հայերը ծևով գճարտվին գոր կամ գջամպվին գոր ոմանք Ամերիկա գագդակախտեն գոր և այլն, մյուս կողմեն մահմեդական դարեր գուկան գոր, ասիկա լայն պատկեր։ Գայսություն մգա, որ գպլի գոր և ապտակ գուդեգոր ամեն օր գործընծնելով ասխողը, ատխողը, Սերբիան, չեմ գիտեր ինչը, վերջը Բուլգարիան, Հունաստան անգախություն գհրճագեգոր 1830-ին, Եգիպտոսը Մուհամեդ Ալի անունով մեգումը ծերկինդակ գվերածվի գոր իսկապես գիսանգախ խողիմը 1882-ի անգլիացիները ծերկերնին գագնեն գոր Եգիպտոսը, այսինքն ամեն ինչ կփլի գոր։ Եվ 70-ական թվականներուն, որ փանալի թվականներ են և բավարար ուսումնասիրված չեն,
բազմաթիվ ուրիշ շատ վատ երևույթներ կան։ Նախ 73-ին երաշտ, դրաուտ, չորություն եւ սով, լայնադարած սով։ 74-ին ողողում, ուրիշ փորձանք։ 75-ին Օսմանյան գայսրությունը սնանկություն կհրճագել։ Չի գնալով իր բակերը վճարել։ Ադոր հետևանքը 81-ին եվրոպացիները կստեղծեն մարմինը Ottoman Public Debt Administration, Օսմանյան հանրային բանկի վարչություն, որ կգրավե բազմաթիվ թաշտեր, տնտեսական թաշտեր, օրինակ ծխախոտի արտադրություն եւ արտաքսում, չեմ գիտեր ինչի, այդ բոլոր դուրքեր ուղղակի պիտի կործածվին ետ վճարելու բանկերը, Օսմանյան գայսրության բանկերը։ Ինչպես ապրիլյան վեբ մգա, որում վերնակիրը Things Fall Apart է, Չինյա Աչեբեյեն, աշխարհը փլելու վրա է իրենց վրա, այսինքն իրենք անգումի մթնոլորտի մեջ է։ Հիմա վերադառնանք մեր չարտերուն եւ անցնենք ժամանակի պատճառով շատ հագիր ծևով ասկայնականության ձակումին։ Մարդիկ կան թուրք, որ գամքատարնան որ ամբողջ ամեն ինչ կփլիգով եւ իսլամական եւ փանիսլամական քաղաքականությունը Սուլտան Աբդուլհամիդի դերմը չի դանիրգով։ Գայսերական բժշկական դպրոցներս փչիչ մգստերձենգով, որը պիտի լա արմադա աբակա Committee of Union and Progress։ Այսինքն երդասարդ թուրք կուսակցության արմադը հոն է որ գստերձվիգով, եւ ստեղծողները մեծ մասամբ արևելյան նահանգներեն բնավ չեն, մեծ մասամբ Բալկաններեն։ Հոն գտրվիգով հիմքը ասկայնականության, հայերը, ինչպես գիտեք, տաշնակցությունը ուրիշներ, որոշ շփումներ ունենան համակումարի, Փարիզ, այդ ասկայնական խոսանքը գպաժնվիգո երկու թևի, ծայրահեղ ասկայնական, որ հիմա գիտենք, որ նաև արդեն 1904-5-ին ցեղաբաշտ են, թուրքիստ են, բայց իրենք իրենց կցևացնեն իբր բան, օտոմանիստ, օսմանական, այսինքն բոլորս հավասար ենք, հայ ենք, բան ենք, եղբայր ենք, եւ ավելի մերմ թևը, որ պատմության մեջ բան ազատական գսեն, լիբերալ եւ այլն թևը, որ ինքը ավելի համաձայն է Օսմանյան աբագետրոնացած, Օսմանյան գայսրության աբագետրոնացած ղեկավարման, օքեյ, եւ փոքրամասնություններուն ավելի իրավունք տալ։ Նույն ադեն գծակի գո քաղաքապարապանություն ասկայնականության, փանաստեղծություններուն մեջ է 1890-ական թվականներուն եւ 1904-ին գդդվի գո Եգիպտոս շատ կարևոր բզդիկ քրքույգը, որում վերնակիրն է 3 տեսակի քաղաքականություն։ 3 տարզի սիասետ։ Ադոր հերինագը, որ 3 գլխավոր քաղաքապարախոսները մեկն է երիտասարդ թուրքերուն, հետևյալ հարցը գտնելով սեղանի վրա։ Գսերո գայսրություն ունեինք, լավ չեր վիճակը, փորձեցինք օսմանականությունը ստեղծել։ Ցախողեցավ։ Վերջը անցանք իսլամականության եւ փանիսլամիզմի, իսլամիզմի, փանիսլամիզմի, ցախողեցավ։ Հիմա գսերո ադենն է անցնելու նոր քաղաքապարապանության եւ բեդության տեսակի թուրքիզմ։ Հիմքը հոն է եւ 1908-ին pedagogan հարված գլագո ինչպես գիտեք, հայերը միշտ խանդավառ ժողովուրդ մնենք ընդհանրապես, Տանզիմատեն շատ ուրախացած, մեր չոչերը մասնակցեցան Օսմանյան սահմանադրության եւ այլն, հայը ուրախասկ է, գուրախանա արագ, 1908-ին ուրախությունը դիրեց, ցույցերում մասնակցեցան, հյուրիետ, ազատություն եւ այլն,
Բայց չէին գիտեր, որ աս մարտիկը, որ եկած են, Թալատ եւ այլն, ասոնք, ոչ թե օսմանականության հավատացյալներն են, այլ փուն թուրքականության։ Հատկապես գլխավոր ցեղասպանության դերակատարները Բեհայեդին Շակիր, դոկտոր Նազım եւ այլն, ասոնք ամենաձայրահեղ թուրքիստներն եւ անոնց անձնական թուղթերը, նամակագրությունները դպված են մասամբ պրոֆեսոր Շուքրհանի Օղլուի գորմե Պրինստոնի երկու հատորի մեջ, սո անհերքելի է, ադիգա կախնի երեսն է երդասարդ թուրքերը։ Երդասարդ թուրքերը երկու կանգը գիտեք պամը չեն ներգացներ արևելյան նահանգներենից։ Իրենց գլխավոր շահը ոչ թե հայկական խողային եւ իրավունքներու հարցը լուծելն է եւ հետեւաբար թշնամությունը ստեղծել քուրդ ցեղախումբերու հետ, նահանգներու չոչերու հետ, իրենց միակ նպատակը ներքրավելն է այդ մարտիկը իրենց շարժումենեքս ապահովելու համար իրենց նոր բեդություն։ Իրենք եւ բեդություն եղան սկիզբը շատ խելացի էին, քիծան որ այդ գայսության մեջ իրենք ինչպես Հայաստան գսեն դրսեցի բին նկատվին, դուրսեցի են Փանեն եզերական դարեր են, marginal դարեր են, Օսմանյան գայսություն այդպիսի մտայնություն ուներ, որ դարիներով պետք է բարձրանաս, ամեն մեկ հանգամանք զինվորական մագարտագի կհամապատասխաներ, եթե աս կորձուներ, աս սպայի մագարտագի կհամապատասխաներ, եթե ամենավերը հասներ մարեշախտի մագարտագի կհամապատասխաներ, ասոնք եկած են մեծ մասամբ Բալկաններեն, Սալոնիկա եւ այլն ոչինչ կնկատի, ոչինչներ կնկատի։ Հետևաբար թյուրիմացություն եղավ հայերու մոտ, հայ հեղափոխական դաշնակցությունը փորձեց կորձակցիլ ասոնց է, փորձեց լուծել, թուղթեր ունի եւ գլխավոր հարցը նորեն խողային հարց։ Բայց երդասարդ թուրքերը պամճրին այդ պատճառով որ ցեզի էսի իրեն շահը At մարտիկը, նահանգներու մարտիկը յուրացնելն է։ Եվ adոնց շատերը մտան երդասարդ կուսակցության մեջ եւ խանդավառությամբ մասնակցեցան 1915-ի ցեղասպանության մասամբ ապահովելու համար այդ գողոբուտները, որ ըրած էին 1895-96-ի։ Հիմա պիտի վերջացնեի ժամանակի պատճառով շատ ավելի կգնամ 2 ժամ ևս խոսի հանգիստ, սուրճ խմելով եւ այլն, պրոբլեմ չունի։ Բայց հարկելու համար բանը, որ 45 վայրկյան է վերջերտանք, ինձի 35-40-ըսիկ, Բալկանյան պատերազմները շատ կարևոր են, պատմաբանները կան կփորձեն քիչ շատ ադոնց վրա շեշտը դնել 1912-13-ի Բայց կարևոր են այն իմաստով, որ մնացած բաժինը, եվրոպական բաժինը Օսմանյան գայսության, քրեթե հիմնականապես վերջացած է։ Շատ քիչ բան կմնալով, տրասը, օրինակ, Հյուսիսային Հունաստանի բաժին եւ այլն, գործընծուցած են այնինչ, որ կնկատեին իբր գայսության սիրտը։ Գիտեք, շատ մարդիկ կգարձեն, որ Օսմանյան գայսության համար կարևոր բաժինը միջին արևելքն է։ Գադարյալ սխալ, Օսմանյան գայսության համար քանցը, ատամանտը իրենց համար, եվրոպական բաժինն է։ Եվ այդպիսի կբադայի, որ նոր ներկախտ մգա մուհաջիրներու եւ ավելի ծայրահեղ ինչպես է, փևերացումը կհաստի կակատնագետին, որովհետև արդեն 1911, 12, 13 UCLA-ի կրատարանը, ես հանդեսները գային, Երանի կրատարանը Բերքլի, լավ համը չունին հոս, երբ գարտակ իրենց հանդեսները երդասարդ թուրքերու, թուրք յուրդու եւ այլն հանդեսներ, փացե իպաց ցեղաբաշտ արտահայտություններ կան, բայց ավելի վտանգավոր բան ներկայացնել թուրքը իբրև շողարկության ենթարկված դար երբ որ այդ վիկտիմի միտքը կտեսնեք ես վիկտիմ եմ բան եմ խալացված եմ
ամենագարևոր նշանն է, որ շատ քեշ բամը պիտի պատահի։ Եթե Ռուանդան ուսումնասիրեք, հուտուները իրենց գտեսնեն իբր վիկտիմ, իբր դասնամյակները ի վեր շողարկության ենթարկված սեղախում եւ գսեն գփավե պետք է փամմեն մեկ խոսքով մորտել տուցիները եթե նազիներուն կաղապարապանություն տեսնեն ամեն գողմե հալածված են իրենք թաշունահարված են գրնագեն առաջին համաշխարհային պատերազմի ընթացքի իմացեք սոցիալիստներու գողմե եւ այլն աշխատավորներու գողմե որոնց ղեկավարները մեծ մասամբ հրյա էին մեկ գողմեն կամ բոլշևիկները իմացեք բոլշևիկներու մեջ այդ օրերուն կոնե գային շատ հրյա ղեկավարներ եւ հալածված են կապիտալիզմի գողմե տրամադուններու գողմե աբասկային կապիտալիզմի գողմե եւ իմացեք Ռոթշիլդ եւ այլն հրյա այսինքն եթե Հիտլերին հարցնեք ինքը բավական գիտեք կխոսեինք symbolic interactionism դեսության մասին խորհրդակցական փոխգործակցության դեսությունը եթե գուզեք հասկանալ մեկը գրնակ թադաբարդել եւ անշուշտ մի թադաբարդեք բայց բատմապանի կորձա չեմ աչե ասմարտուն մդային աշխարհը շատ դրապանական է ինչպես ատմարտուն որ չուզեր բադվաստվել որը գարձե որ բադվաստը գերձե իրեն պիտի թունավորե խարմնե բարոն Սորոսի կամ հրյաներու կամ Բարակ Օբամայի կացեք կդեք իրեք խենթության դեսակները կան եւ պետք է հարկել դեսակները մենք Բերկլի շատ կսիրենք զանազանություն So գահարկենք չենք կատեր Փացեի պացգատ սեղաբաշտություն եւ հատկապես 12-13 խենթենալիք բան է որ մեկ տարի առաջ ադիգախոր մեջը մտա աս վիկտիմ լալու հալածված լալու փացարիկ կարոշչություն որ գդարածեն ժողովրդին որ այդ ժողովրդի մեծ մասը չի գնար հասկանալ ինչ է թուրքիզմ գասնակը ինքը միան գրոնքը գահսկնա, միան քաղաք աբրող քիչմը ուսանածներն են, որ փացեն ընդունելու թուրքիզմի կաղապարապանություն։ Քյուրերը, թաշտերը, արևելյան նահանգները, մեծ մասը անոնք իսլամն է կարևորը իրենց համար։ Ցերի ըմբռնումը չունին, թեր։ Իսլամի եւ խոսքը փորձեմ գո միացնել նաեւ աբակա քիրքին հետ, իսլամի եւ աթրկության Քեղեցիկ խառնուրդը գսկսի երդասարդ թուրքերով եւ գգադելակորձվի բարոն Էրդողանի դարիներուն գհերքվի բավական Մուստաֆա Քեմալի դարիներուն հագարականով որ բացահայտ է որ չես կրնար թուրք լալ եթե սունի մահմեդական չես անգարելի է գգնաս թուրքեն ավելի թուրք լալ Ալևի լալ, հին թուրք լալ, բայց թուրք չես, որև մակուկ սունի չես։ Բայց Ալբանիային եկած Աբաստանյալը թրկացած չեմ գիտեր որ թարուն, որ եկած է գատիլմը թուրք արուն չունի մեջը, գամ չերկեսը, եթե սունի մահմեդական է թուրքի վերածված է։ 1970 թվականին գստեղծել այսպես կոչված Turkish Islamic Synthesis, թուրք իսլամական սինտեզ, ինչպես կսել սինտեզ, միացում եւ ադալ հիմա դաբալած է բիդիսեի, որովհետեւ ուղագի Էրդողանի դարիներուն հասած են թուրքիստ իսլամիստ միացում, ոչ թուրք իսլամ միացումի, այլ թուրքիստ իսլամիստ միացում։ Գադարելակորձված է, այսինքն Մուստաֆա Քեմալի ջիկը, գրոնքը, անգում մծկելու այսօր գադարյալ ծախողած։ Հայկական ցեղասպանությունը պետք է թիդել եւ ասիկա վերջին գեդս պիտի լա հագարականով շատ բաներ ունի մսելիք երդասարդ թուրքերու մասին։
պետք է դիտել այդ զիրեններս, որ բادرազմը կսկսին որ շատ խանդավառ երազներով եւ այդ բادرազմը գադարյալ գծախողի գհարցագին որ հիմար ծևով Էնվեր Փաշան գորոշե գծմերը հարցագին գուսյովրա իր ամբողջ փանագը մեծ մասը գսարի գոր գբարդվի գոր սարքամիշի բարդությունը հունվար 1915-ի սկիզբ Փանթուրքական երազը, որուն ինքը քարոզիչները մեկն էր, թալատը այդքան փանթուրքից չէր, Էնվերը էր, գպլիգո, ադովրագ ու կանգոր արևմտյան նավեր, անգլիական և այլն, որ ներուցներու արջև արդեն գերևան գոր պեդրվարին և բիգի հարցագին դարդանելիգը։ Երդասարդ թուրքեր արդեն կբադրաստեն գոր ձրակիր մայրաքաղաքը փոխադրելու արևելք Էսկիշեհիր։ Այսինքն գսկանգով որ գտնա գայսությունը փլի։ Այս ձիրեններս է որ վերջնական որոշումը ցեղասպանությունը կորզադրելու առնված է փետրվարի վերջավորության ամենաուշը մարտի ճիշտ սկիզբը։ Փետրվարի վերջին շաբաթն է գրեթե 100% վստահ։ Հոդված մկրած է 1990-ին, հիմա տաներ ակճամ ալավելի պարավ երկու քայլով դերի ունենալու։ Արևելյան նահանգների մեջ Բեայդին Շակիրը, որ հատուկ գազագերբության Թեշկիլատի Մասուսայի ղեկավարն է, արդեն կորձունեության կանցնի, հալածանքներու չարտի, ինքը գուզեգով արակ ընթանա կորձ։ Առանց գետրոնական գոմիդեի երդասարդ թուրքերու որոշում։ Եվ այսինքն աբագետրոնացած գսկսի գոհոն և վերջի վերջո պեդրվարի վերջավորության at համատեքստեն ներս որսի, այսինքն որ գայսությունը փլելու վտանգի առջև, սարկամշ անգում, նավերը գուկանգոր Իստանբուլ, գտնավաղը Իստանբուլը իննալ, at ձիրեն ներս պեդրվարի վերջավորության գվորոշեն գոր մակրել երգիր հայերը, որը նաև պիտի ձարայեր այդ մուհաջիրները զեդեղելու և հայրավոր պաստեր կան ադոր մասին, մեկ քարով երկու թուրքչուն, եթե գայսությունը պլի, կոնե հայրական հարցնալ արդեն մակրված գլա, անգարելի գլա, որ մեկը արևելյան նահանգները ներս, գարենա որը մեկ ինքնավար, գիսա ինքնավար և աբակա անգախ Հայաստան ստեղծել։ Ցատկեցի ինչպես գիտեք 1914-ի փոփոխություններու ծրագրին վրա, բայց այդ ծրագիրն ալ շատ վտանգավոր եղավ հայերու համար, որովհետև երբ գայսությունը գտնվեցավ այս մեծ վտանգներու առջև, ըսին ասոնց եթե մաքրենք բնականաբար այդ ծրագիրը արևելյան նահանգներու մեջ երկու շրջանը ստեղծել, երկու ինսպեկտոր, խրգել և այլն, և իրենց համար ադիգա բացահայտ էր, այդ ընթացքը Բալկանները ներս դարավ անկախություններու վերջ։ Այսինքն իրենց համար գասկած չգար, որ ադիգա միան սկիզբն էր և գամած օրմը հայերը հոն բիդանգախանայի։ Հետևաբար ադալ մաքրեցին ցեղասպանությունով և Մուստաֆա Քեմալի դարիներուն այդադենն է, որ փուն թուրքական ինքնություն ստեղծվեցավ, Մուստաֆա Քեմալը թուրքացուց միլիոնավոր մարդիկ, երբ կսեմ թուրքացուց, գիտեք այսօրվա բնակչությունը Թուրքիո, եթե DNA-ն այք և այլն, հավանաբար գեսեն շատ ավելի իրականության մեջ ծագումով թուրք չէ։ Թուրքականացնելու բանը և գարձրադիբը ստեղծեց թուրքական ասկայնականության, այսինքն չկա թուրքություն առանց սունի մահմեդականը լալու, թուրքության մեջ կա մեծամտություն, որ իրենք ամեն ինչը ստեղծած են, ադիգա թուրքական պատմական թեզն է, որ իրենք բոլոր մշակույթներու արմատը եղած են, մեծության արմատը եղած են, Գունեշ դիլ թեորիսիմը ստեղծեց, Մուստաֆա Քեմալը ստեղծել դվավ, ըստ որուն առաջին լեզուն, թուրքական լեզուն էր, առաջին մարդկային փարը թուրքերեն էր, մեկը Բայկալ
լիջին շուրջ օրմը երկինքը տիդեց ասանք գաբույտ արևը դեսավ քերեցիկ եւ առաջին մարկային փարը ըսավ որը նեցեզի ասեմ որ դու գալ գիտնակ ըսավ Adiga բազմաթիվ լեզուներու թրքական լեզուներու մեջ գվերածվի օրինակ ակի ակկյունլու ջերմակ ոչխարներու ցերախումբը 15-րդ տարու ակշեհիր ջերմակ քաղաք եւ այլն բայց ադոր իմաստին գա մեջ գա վսեմություն մեծություն բայցարություն եւ այլն As միտքերով մեծացած են իրենց բնակչությունը 30-ական թվականներուն, 40-ական թվականներուն, մինչև 70-ական թվականներուն եւ վերջին գետ whatever, եթե ոչ մի չգենամ, գիտեք որ թրքական պետությունը հիմնված է չարտարարներուն վրա։ Մուստաֆա Քեմալի քրեթե փոլոր բարձր բաշտոնյաները, ամենափոքրիկները լալով նահանգապետները նախարարներ, ուրիշ անձեր, բոլորը թեշկիլատի մասուսայի մաս կգազմեին։ Իսմետ ինունուն, երկրորդ նահանգախը Թուրքիա, հանրապետության, թեշկիլատի մասուսայի մաս կգազմեին։ Երրորդը, ինչ է, բայար, ադալ սևձովու թեշկիլատի մասուսայի մաս կգազմեին։ Այսինքն նենքափոխությունը Հերկումը ցեղասպանության, գադարյալ հասկանալի է, գա գողոբուդը, ապրանքներու յուրացումը, գա գերձ բատմակությունը, որ Մուստաֆա Քեմալը նոր թրջումը ստեղծել է, նախկին մոխիրներեն հանրապետության թրջումը ստեղծած է, բայց շարունակականությունը բացահայտ է, այդ ամբողջ բատմակությունը գտնելի, արյունի վրա ստեղծված է ասպետությունը, եւ Անշուշտ բոլոր բադասխանատուները մաս կազմած են այդ կորձին, դուք գրնակ հիմա ելնել եւ ծեր երդասակներուն ասել, գիտեք, աս նախարարը բաներ, շատ աղվոր չարտեց ասոնց։ Մեր երկրորդ նախագահը ինքը բաներ, թեշկիլատի մասուսա էր, այդ ցեղասպանության որ ջամցան, բադասխանատուները մեկն էր, երրորդն ալանանգ է։ Անգարելի բան։ Եվ ցեզի վերջին գեդը հիմա գխոստան բարոմինաս, Իսկապես վերջինն է։ Օրական գխոստանամ գոր, շարունակականություն Օսմանյան շրջանեն միլլետի հակիմե ղեկավար գրոնական համայնքը, պիտի գարտա միան երկու բզդիկ մեջտերում Մուստաֆա Քեմալի օրերեն։ Առաջին մեջտերում մեծ մտավորական 20-ական թվականներու Մեհմեդ Իզետ գսե Թուրքին թերը եւ թրքերենը պիտի կործածեն նախ Հակիմիետ ռոլուդը, Թուրքին թերը ինչ է դոմինասյոնի, քերիշխանության թերն, եւ գա իմ նախնդրածս մեծ կաղապարապան Մուստաֆա Քեմալի, ասոր անունն է Բոսկուրտ, Մահմուդ Էսաս Բոսկուրտ, որ արտարության նախարար եղավ եւ ուրիշ պաշտոններ ունեցավ, ահա վասիկ ինչ կսերով Մահմուդ Էսադ Բոսկուրտը, պիտի փորձեմ հայերենի թարգմանել, գհավադամ, որ թուրքը պետք է լա լորդ, ինչ է? Իշխան։ Լորդ։ Լորդ։ Այո։ Իշխան, դիրաբեդող։ Դիրաբեդողը։ Իշխան։ Միակ երկրի դիրաբեդողը։ Անոնք, որ զուտ թուրքական արյուն չունին, միան մեկ իրավունք ունին աս երկրի մեջ։ Իրավունքը ծարալ լալու կամ ստրուգլ լալու։ Մահմուդ Էսաս Բոսկուրտ 30-ական թվական արտարության նախարար եւ բազմաթիվ ուրիշ նախարարություն։ Եվ այսօր գարձեմ բավարար է այսօրվա համար։ Այո, մեծ շնորհակալություն դոկտոր Աստուրյան։ Հիմա հերթը ծերն է հարցումներով դոկտոր Աստուրյան ծեր ներկայացումը այնքան հետաքրքրական էր, որ իրապես չէի գտար ընդհատել։ Չէի գտար ընդհատել, որ մեր մասնակցողները զիս չայ բանեն։ Այդպես չէ։ Ուրեմն շնորհակալություն գրգին հերթը ծերն է, եթե հարցումներ ունիք միջետ
Միջև հարցումները պատրաստվին դոկտոր Աստուրյան, ուրեմն ծեր զեկույցը ծեր քիրքին հետ ինչպես կրնանք զուգահեռը գծել։ Շատ կարճ հարցումները սկսան արդեն, Սիլվան պատրաստ է, այո։ Քիրք ունե, որ ես եւ դոկտոր Ռեմոն Քևորքյանը խմբակրած ենք, հետևաբար բիջուզեի դպավորությունը դալ որ գյուրացնեմ որ իմ քիրքս է եւ այլն եւ նաեւ նույնքան քիրքն է անոնց որոնք դարբեր գլուխներ գրեցին դարբեր գլուխներուն հերինակներ եղան Ռեմոնը եւ ես մեկ գլուխ ավելի ունենք բանը գլխավոր գեդը պիտի լավ բանը գիտեք հստակ շարունակականություններն As վերջին գեդս որ նշեցի, հիշելով Ջևդետ Փաշայի ասած ժողովուրդը որ գուլագոր եւ գսկագոր որտեղ այլևս միլլետի հակիմե չէ, Okay? Եվ հիմա դեսակ 30-ական թվականներուն Մահմուդ Էսաս ոսկուկտի միտ, չէ, որ մեր թերը բանը իշխել երկրներս, շարունակականություն Դա քիրքի մեջ կարևոր գետը փրկության մասին գիտեք հայկական չարտերը ինչպես հայկական ցեղասպանությունը մասսայական ժողովրդային մասնակցություն Ռուանդային ալավելի բայց հայկականը ճիշտ օրինակ հրյական ողջագիզումի պես չէ ու ավելի ասենք մասնակցած դարեր ձայն կորցակրեցին հայկական ցեղասպանությունը մասսայական դերական մասնակցություն կար եւ խանդավառություն որը արիթմներ գամ եթե մուհաջիրը իր արդեն գսպասեին փոքր կրակներու արչեւ հայոց դուները առնելու զեդերվելու համար քյուրեր Իմ առաջին թուրքերենի օգնական ուսուցիչը, ոչ փուն պրոֆեսորը, շատ լավ դրամն էր, բարոն դոկտոր Ստոկչու, ցախագորմյան թուրք, որ Թուրքիա չէր գնալ վերադառնալ եւ այլն, օրը ջաշիկացին սկսան խոսելու եւ այլն չարտերու ցեղասպանության մասին, հեսավ Ստեփան հեսավ գիտես, իմ ընտանիքս Գիլիգիան է, հեսավ եւ ես գիտեմ հեսավ, որ իմ մեծ պապաս at խորը դունը, որում մեջ կնստենք, հայերու կբատկան As բարոնը Ստոկչուի պես դասնյակ հազարավոր թուրք գիտեն, որ իրենց նստած դերը որում կբատկան շարունակականությունը ինչ է չիգա զուտ բեդագամ փրկություն ուսումնասիրել է հետո 150 տարի 150 տարվա վրա դարածված փրկություն Օսմանյան գայսուտեդե մինչև Թուրքիա ներկա Թուրքիան գրեթե Գտեստեք, որ քրեթե փոլորը, բացի մեկադեն գնալ, բիլիսեի մեկուկես հադեն, բայց դա օրինակ պիտի լա գրապանական կետնի վրա, փոլորին գլխավոր հատկանիշը ան է, որ բեդությունը կկործած է քննարկչության մեկ բաժինը ընդեմ ուրիշ բաժինին։ Եվ կսեմ մեկ բաժինը շատ դարբեր բարականներ գտնան լա։ Օրինակ Հագահրիական հալածանքները թրաս 1930-ական թվականներուն դերական պաշտոնյաներ են ուսանողական միություններ Արևելյան նահանգները գտնալալ քյուր ընդեմ հայ 80-ական 90-ական թվականներու ընթացքին որոշ քյուրդեր ներկրավեցին ընդեմ ուրիշ քյուրդերու Այսինքն միշտ անորամար վերնակիրը collective and state violence է, հավաքական եւ pedagogan փրկություն, որը քրեթե բարակամը չգա, որ փրկությունը միան զուտ pedagogan է։ Եվ 19-րդ տարուն այդպիսին էր հայերու բարակային եւ այլն մինչև այսօր։ Գտեսնեք որ շարունակականությունները։ Այ, լավ։ Դա ուրիշ հատկություն է թուրքական ասկայնականության, որ մինչև հիմա կոյություն ունի եւ ասվերջին դարիները բայցար ծևով կտեսնեք բարոն Էրդողանի արտահայտություններուն մեջ են հսկայական թուրքական ասկայնականության հսկայական ոմանք բիզնեսային հիվանդակին մեծամիջություն մգա փումփարը պետք է լա գրանդիոզիտի ոչ միայն մեգալոմանի
այսինքն խոսիլ իբր քրեթե իբր մեծ բեդություն պետք է գիտնաք որ ծրագիրները իրենց գաղափարախոսներու անը որ մեծ թուրամը պիտի ստեղծեին որ Ճապոնի ծովեն պիտի դարածվեր մինչև Ֆինլանդիա եւ գար ավելի համեստ մոդեցումը փոքր թուրանը ադիգա բզդլիգեր միան լեյք բայկալի լիջեն մինչև նորվեգիա է ասիգա համեստության նշան է այսինքն այդ օրերում աս մեծամտությունը գա որ հիանալի է որում գմիանա անշուշտ միշտ եղած է ադիգա անցյալինալ պանա հետատակցականությունը իրեդանտիզմ այսինքն եթե խորմը գործընթացած են այդ խորը երբեք իրենց միտքեն ելած չէ ետ պիտի քրավեն գասնակ եւ ադոր հիմա հետևանքները կտեսնեք որ լիբիա է հյուսիսային իրաք է սուրիա է վաղը գտնա ուրիշներ լալ ադիգալ մաս կգազմի աս մոդեցումին պետք է երանք մտցնել որ Մուստաֆա Կեմալի օրերուն ավելի զսպված էր այդ քիծ այսինքն պանը նաև ցավալաբաշտությունը Մուստաֆա Կեմալը սահմանապահած էր իրականության մեջ գենթադրեմ ոչ որովհետև փամը մոռացած էր որովհետև պետք է երգիրը եւ ինքնությունը ստեղծել եւ առաջ տանել չես կգնալ 58-ությամբ երգտա ինչպես որ բոլշևիկները ռին Բրեստ-Լիտովսկին ադեն դվին հսկայական խորեր եվրոպացիներուն արեք եւ Լենինին նպատակը կարակացիական բادرազմի օրերուն ջերմակ փանակները բաղդուկյան մատնել էր ջզմել էր ցարիստներուն եւ վերջը գտեսներ անկամը որ բեդությունը ստեղծված է գայունացած է գտեսնենք ինչ կբադայի Բրեստ-Լիտովի շրջանի եւ ինչպես որ տեսակ Ստալինը ադամ փոխ շրջան ավելինալ եդարավ վերջ երկրորդ համաշխարհային բادرազմի դարիներում So, as kidzերը արակ մուզեի շեշտել իշներ ալգան, բայց չարժեր եւ պետք է գիտնաք որ քրեթե ամեն մեկ դասնամյակ, բացի մեկ երկու դասնամյակները հadoop ցերախումբը հadoop թիրախը կստեղծվի, որ պետք է հալածվի դուք։ Մեկ կարելի է քրեթե շարել։ Դոկտոր Աստուրյան, բարոն Մինաս դեսություն մգա կարակարան գիտության մեջ, որ գոչվի եւ տնտեսագիտության մեջ, the predatory state, գողոպտոր բնությունը։ Օսմանյան գայսության վերջին բաժինը, ինչպես նաեւ արտիտուրյան, մաս կգազմի այդ գողոպտոր բնության միտքին, այսինքն տուն ապահովություն չունի ունեցած դիտամը։ Գտնա ադիգա զավտվիլ, գողոպտվիլ, հույներուն ապրանքները 50-ական թվականներուն Իստանբուլ ամենը գոդրեցին, չարտեցին, քրավեցին, ստիպեցան փախելու երկրորդ համաշխարհային բادرազմի ընթացքին այսպես կոչված վարլիկ վերգիսին որ փոքրամասնություններու տրամը քրավեն եւ եթե չեն գնալ վճարել գխրգեին ջամփարներ Էրզրում որ հոն պանել հալածվին As kidsnal կոյություն ունի դեվապակ։ Այս կանը գպավե, եթե հարցումներ կան, կբալասխանեմ։ Շնորհակալություն։ Լավ անցնենք ամիջապես հարցումներուն Սիլվա գներես, որ բավական ուշադրեցինք։ Դոկտոր Վահրամ գենթադրեմ հարց ունեիր, լավ Սիլվա սկսենք, հրամեցեք։ Նախ շնորհակալություն դոկտոր Աստուրյանին, այս շայգան զրույցին համար։ Միայն պիտի առաջարկեի կամ խնդրեի, որ արդյոք ինչու չանդրադարձավ հրյական տերագադարության մասին ցեղասպանության մեջ, որովհետև այդպիսի վարյած գա, մանավանդ որ ստիոնական այդ օրերուն նորագազմ այդ գազագերբության անդամներեն ղեկավարը երբ կտեսնվեր Սուլտանամիդին մեջ իրեն գսեր հայկական հարցը ինձից է, այսինքն ես գլուծեմ այդ հարցը եւ այդ օրերուն 1905-ին դակնաբ աղեդը մեր Քրիստոֆոր Միքայելյանի սպանությունը
որովհետև սպանությունը արգած չէ, չէ հրյական թերագադարություն կար ադոր մեջ եւ շատ ասված է որ նույն ցեղասպանության մեջ հրյական մադերգային դրված տալով որ այդ հարաշտիմության գազագերբության մեջ Թալիատ Էմբեր Բիադին Շակիր ասոնց ձակումը դերմե ցրկացած բաներ հրյաներեն իսլամացած հրյաներեն օրկանով ճիշտ է այս վարգածը եւ այդ օրերին պատմակետները հայ պատմակետները կամ պատմականները արդյոք իրազեկ չէին այս թրկական այս քաղաքականության հերադես չէին գրնար ագնկալեր որ նման աղետ մգրնաբադայել հայ ժողովուրդի դրում շնորհակալ Մեսի շնորհակալություն Սիլվա այո ցանոթ եմ at մեկնաբանություններուն Եվ շիդագ է, որ Թեոդոր Հերցելը պատկամ խրգած է Սուլտան Աբդուլհամիդին, որ եթե Պարեստին ասանք հրյաններ զդերվին և այլն, ես սեզի Եվրոպական մամուլի մեջ տիգուն կգանքնիմ, որ հայգարան հարցը չարձարձվի և այլն, կամ ժղտական ծևով արձարձվի, ադիգա շիդագ է։ Կալով երդասարդ թուրքերուն, որ հիմնական բանը հրյա էին և այլ, ադիգա եթե տիվանակեդը լայի բիդիսեի մի քիչ ավելի հետազոտության գարոտի, որովհետև մինչև հիմա ադոր մասին շոշափելի փաստեր չկան և ադալսեմ, որ եթե ասմարտիկը հրյա էին, ինչու 30-ական թվականներուն հրյաներուն հալածեցին և ինչու Թուրքիոներս երգիր մնե, այսինքն եթե Թուրքիան եվրոպական նկատենք, հաղթադելով Սաուդի Արաբիայի, ամենեն բարձր հագասեմական սկացումները Թուրքիո մեջ կրնակ գտնել։ Հետևաբար մեկնաբանության ասվարգյանից դժվար է որ համացայի։ Այո, դոկտոր Վահրամ։ Այո, բարև ձեզ, իմ հարցը հետևյալն է, կուզենա իմանալ, թե վերջին շրջանում գրականությունը, որ կա արտաքին դերակատարներ ինչպիսի դեր են ունեցել հայ թրքական այդ անտագոնիզմի մեջ, օրինակ գերմանացիների դերը դրան մաս, Ստեֆան Իհրինգի վերջի գրքերը, ինչ է կարծում եք, արտաքին միջամտությունն ինչպիսի դեր է ունեցել այդ անտագոնիզմի մեջ, գերմանականը գիտենք, այլ գործոններ ինչպես կբացատրեք այդ անտագոնիզմը։ Այո, նախ բարև Վահրամ, հայկական հարցը հաջետ ծևով մի քանի խոսքերս անգլիացիներ Սան Ստեֆանոյի փոփոխություններու բանը վերակդան 1895-ի մորցած էին 78-ի համաձայնությունը ամեն բանով բնականաբար 1 ժամ 15 վայրկյան խոսեցա պարոն Մինասը սա ձեր 35 վայրկյանի չափ չեմ գնալ մանրամասնություններու մեջ բայց շիդակ ծևը ուսումնասիրելու ասարցը հետևյալ այո գլխավոր բաժինը 165-ը Օսմանյան գայսության ներսի ընթացքներն են կորձողություններն են մտայնություններն են եւ այլն բայց հայկական հարցը նաեւ պետք է քննել ուրիշ տեսանկյունից Գիտեք, արևելյան նահանգները վեր սահման մգա և ամյուս գորմը գա Երևանը, գային հայեր և այլ։ Հայկական հարցը նաև պետք է աս օսմանական, ռուսական հարաբերություններու և ոչ միայն հարաբերություններու ձիրեննեց, սահմանային գաբի ձիրեննեց, այսինքն միան չեմ խոսիր որ քաղաքական բաներու գայսր եւ սուլտանը ինչ կորոշեն եւ այլն, այլ աշխարհագրական տեսանկյունի։ Նայեցեք ինչպես այնինչ որ եղավ Հիսուսային Գովգաս, Շեխ Շամիլի ազատագրական շարժումը կամ ապստամբությունը գախում ունի ինչ է ծեր տեսանկյունը, ադոր ջզմվիլը ներմուծվեցավ, հետևանք ունեցավ Զեյթուն Չերքեսներու զեդերումով և արևելյան նահանգներ։
կտեսնեք փոխհարաբերություն։ Նույն ծևով ծանր եթե փարոյական ծևով խոսեինք, բայց ինձ համար իբր պատմապան ես ավելի քննելն է կարևորը, կամ թե նիշեր դալ, որ ասիգա ամփարոյ է, ասիգա թիվ 10 ամփարոյ է, ամյուսը թիվ 3, իմ կողմից չէ։ Ոչ ալ գհավադամ at մեծ մարդոց, մեկը քիրք մտած, նույնիսկ շունս չկայնացավ ասխնդիրեն, նայեցեք, այդքան խելացի է։ Հայլուն մեկը քիրք մկրեց ասկայնականություն ասկությունը եղեր երևակայված համայնք imagine community գրագի պես դարածվեցավ քիրքը հանջարեղ քույտ մներ որ ըրած է անշուշտ նախկին մարքսիստ մներ ինչպես ամուսները երբ սովետական միությունը փլավ պետք է ուրիշ բանով սպառեին գոգորտնին մնացած է ասկայնականությունը ասոնց եւ դեսան որ կասագարկը բաղդվեցավ ասկայնականութենեն ասկություններու գողմի դժվար է գլելը ինչու ասիգա գսեմ նույնիսկ եթե ասմարտուն ասած ասկայնականության մասին ասկության մասին շիդակ է երևակայված համայնք ինձ համար որը մեկ կարևորություն չունի Ինձի հետաքրքրողը այնինչն է, որ Բողոսը, Պիերը, Պիտերը և Ալյեկը գմդածեն իրենց ասկության մասին և ադող հիման վրա գվարվին ստային։ Թե պրոֆեսոր Նուբարը գսե երևակայական համայնք է կամ երևակայված համայնք է գլխիս վրա։ Բայց ինձի համար հետաքրքրողը պատմության թերագադարի մտածելու ցեղն է։ Եթե ինքը կմտածե որ այո, միշտ հայ ժողովուրդն է եղած է։ Օրինակ 8000 տարի է գամած կդարածվի որ հայ ժողովրդի ցակումը իմիջայելոց։ Վերջին դարբերակը արդեն Քրիստոսի առաջ մոտ 4000 տարի գասնին։ Որ հույս ունիմ որ 10000-ի հասնին։ Եվ առաջին մարտնալ հայը լա, կոնե Սովինք Մուստաֆա Կեմալեն։ Պան Եթե մեկը գա որ աս ծևով կմտածե որ եւ աս անցին ուսումնասիրեմ որ ինձի հետաքրքրողը ադետե ադամսը ինչ ծևով կմտածե գասակ այդքան բայց վերադառնալու համար վախրամին սիպանը սահմանի խնդիրը ռուսիո հետ թուրքիո հետ եւ աշխարհակրական սահմանի բանը շատ կարեւոր դեր է եւ նոր մարզմը գզարկանա Ամերիկա որ սահմանի ուսումնասիրություն գսեն, ավելի սահմանի շրջանային ուսումնասիրություններ, borderland studies, borderland studies գոչվի, համակումարի մասնակցեց այդ մարզեններս, բան, կալով եվրոպացիներու, անշուշտ որ եվրոպացիներու վարվելագերբը, քաղաքականությունը, փուն փեղերացման վրա ալկոլ թափել է, արդյունքը եղավ փեվերացման վատտարացում, որովհետև խոսեցան և քայլ շարին։ Հայկական հարցը միջազգայնականացուցին, հետևաբար վտանգ դարձուցին Աբդուլհամիդին համար և բացահայտ է Աբդուլհամիդի հուշադեդրերու մեջ, որ եվրոպացիներու միջամտությունը ադիգա ինչպես գսեն մահվան համբույրն էր մեզի համար։ Ներառյալ 1914-ի փոփոխություններու բանը որոշումը որ արին եւ չկործածվեց։ Ադիգա the kiss of death գսեն անգլերեն մահվան համբույրն էր եւ Աստված դվավ երդասարդ թուրքերուն առաջին համաշխարհային պատերազմ։ Այսինքն արիտը որ երգիրը կոչվի, թեսպանները ջամփվին, բացի ամերիկան որ չեզոք մնաց եւ այլն, եւ բնականաբար քրեթե բոլոր ցեղասպանությունները տակնաբիմը կամ պատերազմիմը ընթացքին դերի ունի։ Լավակույն միջավայրն է ցեղասպանություն կատարելու։ So շիդակ վախրամ եթե ադեր միտքը, այո, պետք է ներառել ոչ միայն գերմանյան գիտեն գերմանացիները եւ այլն բարապան է Կարապարական բաներ գային, որոշ զինվորականներ մասնակցեցան, որոշ մարդիկ համագրանք ունեին,
Ցեղասպանության վճիրը ինձ համար երդասարդ թուրքերու ներ շրջանագիմը վճիրն էր եւ գիտենք որոշ հուշեմը որ վերջ վավերացված է Հալիդե Էդիպ Ադիվարի գորմե գադարյալ դարբեր արխիվի մեջ 3 տարի հետո okay որ նույնիսկ իրենց կենտրոնական գոմիտեի ժողովին փետրվարի վերջավորության 1915 բոլոր համաձայն չէին բայց աղբյուրը գսե ամենազորավոր թևը հաղթեց այսինքն բաղդատրեց իր գամքը այդ ամենազորավոր թևը ով է Թալյատն էր որ վարչական մեքենան ցերկն էր Թալյատը նույնն էր կան Ստալինը բոլշևիկ կուսակցության մեջ 1923 այսինքն վարչամեքենայի մարտն էր ինքը որ բան կոնտրոլ գնի այ Բեհայդին Շակիրը դոկտոր Նազմը հավանաբար Էնվերը եւ այլն ասոնք էին այսինքն այնինչ որ Հայաստան երբեմն երբ մամուլը գարտան ինչ կսե ուժայինները կամ այդպիսի բառը գա ուժագամներ ուժայինները գանձեն գործածվի ասկային ապահովության ծառայության մարտիկը փանագի մարտիկը ոստիկանությունը եւ այլն այդ խումբը բաղդատրեց իր գամքը եւ արդեն Բեհայդին Շակիրը կորձունեությունները սկսած էր արևելյան նահանգները արդեն դեկտեմբերի գեսերեն սկսյալ սո ասեին բատերացումս վախրամ այո շնորհակալություն դոկտոր Աստուրյան դոկտոր Խաչիկ կարծեմ ցայնուզեցիք այո հարամեցեք շնորհակալություն Ստեփան շատ հետաքրքրական էր եւ ես ինչ որ գկաղեմ ասած հիմնականի մեջ ան որ Սուննի եւ թուրք դարի միջև ինքնության գերդումի այս process-ը 19-րդ դարի միջև 21-րդ դար շատ զորավոր եղած է։ Հիմա եթե այսպես է, ինչ է դարբերությունը ուրեմն Աթաթյուրքին եւ Էրդողանին միջև աս մեկ եւ երկրորդ ինչպես կբացատրվի որ Էրդողանը նաեւ մեծ ուրեմն ընդունելություն ունի ոչ թուրք սուննի դարի մեջը որ արաբական աշխարհն է հիմնականի մեջ մայիսի մտքիս մեջ ադիգա չեն վերակրել թուրքերուն այնքան որքան արաբ ասկայնականության դգարության բայց նաև գարե կոպանը կո գանցիկը այո դամ խաչիկ կգնամ պատասխանել աս խնդիրի Մուստաֆա Կեմալը երբ գրծավ ինքեզինքը բաղդատրել եւ Մուստաֆա Կեմալը 1919-ին 20-ին շատ հետաքրքրական երևույթ է գիտեք երդասարդ թուրքերը գգարձեին որ Մուստաֆա Կեմալին պիտի գարենան կործածել ինչպես որ գերմանացի բախբանորականները կոնսերվատիվները 1933-ին գգարձեին որ Հիտլերը զդերելով իրեն պիտի քիչ կործածեն եւ վերջը Kleenex-ի նման պիտի ջամփվի Երդասարդ թուրքերը նույն ծևով ասի մենք աղդոդած ենք արյուն ունենք ամեն մեր թերերու վրա եւ այլն ասիգա եկած է ուղագի շատ ուղագի մաս կազմած չէ ցեղասպանության թող կործը դանի եւ վերջը կջամփի երբ Ադենը եկավ որ պիտի շարժեին ամբողջ խումբը գախեց Մուստաֆա Կեմալը 1925-ին Եվ ինքզինքը հաստատեց բայց Մուստաֆա Կեմալին բանը հետևյալն է ինքը եվրոպականացած միտքերու հիման վրա գուզել բեդություն ստեղծել սերի ընկնումի հիման վրա այսինքն գրոնքը երկրորդական պիտի բայց իր հասկացողությունը բացահայտ է այսինքն որ եթե քրիստոնյա ես չես կրնալ թուրք Գլխավոր հատկանիշը ադե որ տանզիմատի օրերեն մինչև այսօր Թուրքիո մեջ շիգա կարակացիական citizenship ինչ կսե կարակացիական civil citizenship չգա այսինքն այդ միտքը որ Թունչինացի ես ձակումով հայ եմ, ամյուս անգլոսաքսոն է եւ այլն, բայց բոլորս սեբենք ամերիկյան դպատակություն, չէ՞։ Եվ
կոնե ընդհանուր առմամբ հավասար ենք օրենքի առջև։ Ադիգա թանզիմատի ցախողությունը մինչև այսօր կշարունակվի եւ գլխավոր բանը ադե որ իսլամը գա եւ թուրքությունը։ Մուստաֆա Կեմալը շեշտը տրավ սերի եւ թուրքության վրա եւ նկատեց որ գրոնկը ավելի հետադիմանական է, այսինքն արկել պիտի հանդիսանա որ թուրքերը այժմ յագանան։ Աչի նշանակել որ Մուստաֆա Կեմալը գրոնկը կարևոր տեղակատար չէր նկատել, ուզեր նոր ինքնությունը ստեղծել, հետամնաց միտքերը երկրորդական դարձնել, բայց իր փարամետրի մեջ Մուստաֆա Կեմալի, եթե ջարերը գարտակ եւ այլն, լեցուն գրոնական փարամետր, լեցուն, այսինքն իսլամական, գործածել, այնինչ որ բադահեցավ ատկե հետո, ադե որ գիտեք, նայեցեք, 70 տարի սովետական միություն եղավ, քիչ թե շատ 70 տարի, քիչ ավելի քիչ, պաշտոնապես խորհրդային միությունը 22-ին հռչակվեցավ։ Ամեն տեսակ հալածանք կործատրեցին ուղղափառ եկեղեցի դեմ, մեր առաքելական եկեղեցի դեմ եւ այլն։ Եվ այսօր Ռուսիա, եթե մեկ բան մգա որ զարգանա եւ զարգոնքի մեջ է, շատ բան չկա ուղղափառ եկեղեցի։ Չինաստան, Մաոյի դարիներուն եւ այլն հսկայական բայկար կոնֆուսիանիզմի դեմ, կոնֆուսիուսի միտքերու դեմ։ Այսօր բեդությունը ինքզինքը վավերացնելու համար օրինականություն տալու համար ստիպված է այդ կոնֆուսիական միտքերը ներմուծելու իր երևակայական մարքսիզմի մեջ։ Ասիկա ինչու գսեմ։ Քաղաքապաները, մտայնությունները, գրոնքերը, քյուրին չես կրնակ փոխել, հալածանքով չեն վերջանալ, ասոնք երկարադեպ երևույթներ են պատմության մեջ։ Կպավե որ Ֆերնան Բրոդելի քիրքը գարտակ, թե պատմության դարբեր ալիքները։ Գա CNN ասվարգանից մեկը ասսա, բան, մեկ ժամ հետո անհետացած է, փուչիկ է, գամ մեկ օր հետո չի գա։ Գամ ասկարակական թեմքը ասկ որոշում է։ Գան ավելի երկարադեպ ալիքներ, գնդեսական օրինակ կրետե ամեն դարի վարեջքներ եւ այլ։ Եվ գան խոր ընթացքներ, արգատրելու ծևերը, որ գտնան հարյուրավոր դարիներ դեպերի, եթե ոչ հազարավոր, բան, խորակորձությունը, քանի հազար դարի դեպեց, փոքր փոփոխություններով, գա գրոնկը, հազարավոր դարի դեպերի, գբայկարիս, ամեն ինչ կնես, գգարձես որ եղած է տուն գպլիս, ադիգա գդնգվինով։ So, Մուստաֆա Կեմալը գարելի նրա մարդը, վերջը երբ 70-ական թվականներուն հասավ, հարկանք իրեն Մուստաֆայի, 70-ական թվականներուն թեման գտնվեցան ադիրականության, որ չի կալեր խնդիր, և իրենց մտավարականությունը ստեղծվեց այսպես կոչված գրնաս բրբդում մընել խաչիկ, Turkish Islamic Synthesis, թուրքական իսլամական միացում, երկուքը գաբելով անուշ ծևով և թեպի իրականություն երկալու։ Եվ ասմարտը, որ եկավ Էրդողանը, որ բան, ադիգա ուղագի մերգացուց ընտացքը, այն իմաստով, որ պուն հիմա ծրակիրը, ոչ թե թուրքական իսլամական միացումն է, այլ թուրքիստական և իսլամիստական միացումն է։ Եվ Գարձեմ պիտի սեիր, որ ինչու Էրդողանը Սուլտան Աբդուլհամիդին հերոսացուցած է իր միտքի մեջ, որովհետև այդ թուրքիստ իսլամիստ ընթացքով ինքը գարելին պիտինե անշուշտ պիտի չհաջողի, բայց մասամբ վերահաստատելու գայսերական երևույթ, այսինքն բան, որ ինքը արևելյան միջերգրականի մեջ ռեիսն է, ղեկավարն է, մեկը բամը չի գնարնել հոն առանց Թուրքիայի, ինքը գդիրաբեդե այդ շրջանին,
Գազնասկա, այսինքն նույնիսկ ֆրանսացիներու հետ խնդիր ունենա գոլիդիա։ Չի կաշվիլո։ So, ինքը at իսլամիստ բաժինը գործած է եւ գուզե սուննի իսլամ աշխարհի սուլտանը, գլխավոր ղեկավարը լալ, գիտեք Սուլտան Աբդուլհամիդը վերացական կետնի վրա նաեւ քալիֆի հանգամանք ուներ, բան, հոտի մեջ։ Ասմարտը ակ ընթացքը արած է, բնականաբար ինչպես գիտեք մարդու կյանքը սահմանապակ է, հավերժական չէ բարոն Էրդողանը, ոչ էլ մենք, որքանով պիտի գտնա հարաճանալ ասուղությամբ առանց խոշոր վնասներ գրելու, չեմ գիտեր, բայց ասե իմ մեգրապանությունը սխաճի։ Լավ, շնորհակալություն դոկտոր պրոֆեսոր Ասդուրյան, չնայած որ ձեր խոստումը չհարկեցիք, բայց այնքան հետաքրքրական էր ձեր նյութը եւ ներկայացումը, որ չգրցանք ընդհատել ոչ մեկ բարակայի։ Գրգին շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ բարոն Քեհյան եւ մեկ խոսք կուզեի ասել, քանի որ խոստումի բացի ըսիկ եւ չհարկեցի։ Ցեզի քախնիկ մտածադրեմ։ Հատկապես եւ տաշնակրեր ստորակրեք իբր բեդություն երբեք մեգումը խոստումին չավադա։ Այո, եթե փամը սորված եմ բացմուտենեն ադե։ Շատ լավ։ Ուրեմն պրոֆեսոր Ասդուրյան, ես հիմա բոլորի միկրոֆոնները անջատեցի, որ Սուն ագանադես լաս եւ լսես բոլորին ծափահարությունները իբրև յադախտեք եւ շնորհակալություն։ Լավ։ Շնորհակալություն։ Արդյունեցեք մեկ հատ փոքր հայտարարություն մնալեմ եւ արդեն կբաժնվենք։ Ցեզի հղեցի արդեն, եթե ուշադրություն ունեք, chat box-ի մեջ հղեցի արդեն Professor Asturjani Collective and State Violence in Turkey Kirkin այս սայթին բանը, լինքը, եթե գուզեք մտնել եւ Kirki մանրամասնությունները տեսնել, հրամեցեք։ Քալչապտվա մեր հանդիպումը դեղի պիտի ունենա գրգին չորեքշաբթի 8 հուլիսին նույն ժամով երեկոյան 6-ին Բեյրութի ժամով մեր հանդիպումը միդելա ուրեմն պրոֆեսոր Ռուբեն Սաֆրաստյանի հետ Հայաստանի Հանրապետության Գիտություններ ու ազգային ակադեմիայի արաբելագիտության հիմնարկի տնօրեն յութ ունենալով հայոց ցեղասպանության ճանաչման թեմ Անկարայի մղած բայկարի նորակույն դրսևորումները։ Ավասիկ մեր քալչապտվա նյութը Քիչետ ցեզի պիտի փորձեմ հղել գաբը ուրեմն պրոֆեսոր Աստուրյանի այսօրվա մեր հանդիպման YouTube-ի վրա վաղը հայտարարությունը եւ ուրեմն ծեր բոլորին մի դիմախտեմ խաղաղ եւ երջանիկ եւ ապահով շաբաթավերջ մինչ մեր հաջորդ հանդիպումը ծեր բոլորին ցտեսություն եւ դիպանանին բարիքշեր ցտեսություն շնորհակալություն ծեր բոլորին